Ինչ որ իմաստով մենք հիմա անում ենք փոքրինչ ավանդականից դուրս գայ, որովհետև գիտեք բոլորդ, որ դեռևս չկա փաստաթուղթ, ընդհանրապես 10 րոպե առաջ երևի վերջին անգամ ստուգել եմ, տեսնեմ փաստաթուղթը արդեն կա ընդհանրական, թե որ դեռ չկար, սակայն երևի ասելիքը կամ քննարկելիքը կամ իրար հետ մտածելիքը կա անգամ անկախ այդ փաստաթղթից։ Եվ նաև մենք ունենք խնդիր հասկանալու այդ փաստաթղթի կարևորությունը, ինչքան է եւ կարևոր է այն արդյոք այս պարագայում։ Եվ դրանով այս անգամ ստացվեց այսպես, որպեսզի նաև թե իշխանի թեման բավական օրակարգային է եւ բոլոր համաշխարհային դրատվամիջոցների առաջին այսպես դիրքերում է գնում, փորձեցինք հենց մի անգամից ընթացս թեմային անդրադառնալ։ Լավ, ՆԱՏՕ-ի գագաթաժողովի հետ կապված մի քանի խոսք։ Գիտեք, որ ՆԱՏՕ-ի գագաթաժողովերի տարբերություն այլ կազմակերպությունների, նրանք չունեն հստակ պարբերականություն եւ պարբերական բնույթ, հիմնականում հրավիրվում են, ասենք այսպես, ստանդարտաշտության։ Իսկ ինչ կային հստակ պարբերություն, օրինակ 2 տարին 1, 3 տարին 1 կամ 4 տարին 1, հա։ Նու այս անգամ հիմնական որպես օրակարգային խնդիր թեմա դրված էր ավելի նախապես Աղվանստանի հետ կապված զարգացումների հարցը, այսինքն հետադարձ հայացք, ինչ ունեին Աղվանստանում, ինչ ունեցան հիմա և ինչպես պետք է այնտեղ հետագայում գործել աշխատել, և պատահական չէ, որ գագաթաժողովին հրավիրված էին, բացի ՆԱՏՕ անդամ երկրներից, ղեկավարներից նաև այն երկրների ղեկավարները, այդ թվում Հայաստանի Հանրապետության նախագահը, որոնք Աղվանստանի ՆԱՏՕ-ի գործողություններում և ընդհանուր այդ կոնտեքստում ունեցել են իրենց լուման դերը, նշանակությունը։ Այսինքն հիմնականը սրավերա է շեշտադրումը, և բնականաբար հաշվի առնելով այն իրադարձությունները, որոնք կան այսօր աշխարհում և բոլորի ուշադրության կենտրոնում են, դրանցից առավելապես Ուկրաինայում տիրող իրավիճակը դարձավ նաև հիմնական թեմաներից մեկը, որը անկախ նաև որքանով հայտարարված էր, որքանով հայտարարված չէր, բայց բոլորի ուշադրության կենտրոնում էր գտնվում։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովը մեզ համար առանձնանում է այս անգամ Ուելսի գագաթաժողովը հետևյալ հիմնական հարցով։ Բոլորդ հիշում եք, տեղյակ եք, որ նախորդող երկու գագաթաժողովներին առնվազը, խոսքս վերաբերում է Բուխարեստին, Չիկագոին, հա, Լիսաբոնին, Չիկագոին, մինչ այդ էլ Բուխարեստում եղած առիթից ելնելով, ասենք այսպես, Լիսաբոնում և Չիկագոյում Հայաստանի Հանրապետությունը նախագահի մակարդակով չի մասնակցել, և դրա համար եղել են պատճառներ, որի մասին խոսվել է, ասվել է, առաջին դեպքում մամուլի քարտուղարի կողմից, երկրորդ դեպքում արտգործնախարարի կողմից։ Խոսքը վերաբերվում է եզրափակիչ փաստաթղթում ՆԱՏՕ-ի Ղարաբաղյան հակամարտության կարգավորման առնչվող անուղակի թեկուզ և առնչվող այնպիսի ձևակերպմանը, որը Հայաստանի Հանրապետության համար ընդունելի չէր և չէր կարող լինել։ Եթե փորձենք պակագիծը բացել, ուրեմն այդ երկու հռչակագրերում, գագաթաժողովերին հաջորդող, փաստաթղթում ամրագրվում էր ՆԱՏՕ-ի կողմից կարևորումը սկզբունքներից մեկի նկատմամբ տարածքային ամբողջականության։ Սա դիտվում էր որպես ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության ներքո ընթացող բանակցությունների ձևաչափի և բովանդակության որոշակի, ասենք այսպես, խախտում կամ հակազդում, և դա նաև դառնում էր պատճառ, որպեսի դիվանագիտական խողովակով Հայաստանի Հանրապետության աշխատանքի որոշակի պրոցեսից հետո, երբ որ դառնում էր տեսանելի, որ նույն ձևով ձևակերպում մնալու է, կարծես շատ դոգմատիկ բնույթ ստացած ձևակերպում նույն ձևով մնալու է, Հայաստանի Հանրապետության նախագահի մակարդակով երկու նախորդող գագաթաժողովերին առնվազն չմասնակցեց։ Հիմա այս անգամ բոլորս տեղյակ ենք, որ Հայաստանի Հանրապետությունը մասնակցեց նախագահի մակարդակով, առաջի հերթին փորձենք հասկանալ ինչն էր փոխվել կամ ինչու։ Նույն այստեղ երևի կարելի է տալ շատ հստակ ձևակերպում։ Հայաստանի բարձր ղեկավարությունը կարծում եմ ընդունեց որոշում, որ լուր կամ ոչ ուղղակի որոշակի անհամաձայնությունը այդ պրոցեսին կամ այդ ձևակերպմանը կարող է այն չափով չլինել արդյունավետ, որքան լինել տեղում և հստակ արտահայտել սեփական դիրքորոշում։ Սա առնվազն իր տակ ունի երկու գործոնի կարծիքով։ Առաջին հերթին
քաղաքական մշակույթի զարգացման որոշակի էտապերի մեջ բաղադրակում, որ անկախ նրանից, որ մենք փոքր երկիր ենք, անկախ նրանից, որ ՆԱՏՕ-ի գագաթաժողովում հավաքված երկրներից կան մեզ համար էական գործընկերներ և կան երկրներ, որոնց հետ Հայաստանը առնվազն չունի նորմալ հարաբերություններ, օրինակ Թուրքիան, բայց ավելի կարևորվեց, որ կարելի է բաց շիտակ հենց այնտեղ սեփական դիրքորոշումը ոչ միայն արտահայտել, այլև պաշտպանել, փորձել հասնել արդյունքի. Երկրորդ գործոնը իհարկե նա էր, որ նախորդ գագաթաժողովի փորձը ցույց էր տալիս, որ այն տարբերակը ընդունված որքանով էլ օբյեկտիվ էր, որքանով էլ հասկանալի և ընկալելի, բայց ցանկալի արդյունք, որպես այդպիսին կարելի ասել, չէր բերել. Փաստաթղթերը մնացել էին այն ձևում, ինչպիսին կային. Հիմա անդրադառնանք բուն ելույթի մի քանի էլեմենտի, որոնք կարծում եմ շատ էական դեր ունեն, հաշվի առնելով, թե ինչ կարգի բարձր ամբիոնից են նրանք հնչում, ինչ քանակով երկրների ղեկավարների ներկայությամբ. Նախագահի ելույթից դու գիտեք, ամբողջական ելույթը չի եղել, ծանոթացել է երևյան երկու հատվածներին, որը որ շրջանառվեց հաղորդագրությամբ ամենի, հա։ Ուրեմն այդ երկու հատվածներից երևի անդրադառնանք հիմնականում երկրորդին, առաջինը դա Հայաստանի ներգրավվածության մասնաբաժնի մասին էր խոսքը, ակտիվության, Գերմանիայի հետ փոխգործակցության բավական դրական փորձի, որը այդպես է իրոք բոլորս գիտենք, դրա մասին շատ են կարող ունեցել խոսելով, այդ երկրորդ հատվածը արդեն վերաբերում էր մեր տարածաշրջանին, մասնավորապես նոր Ղարաբաղյան կարգավորման գործընթացին և այդտեղ մեր ակնկալիքներին։ Հստակ բոլորի ներկայությամբ դրվեց խնդիրը, որ հարևան երկրում մենք ունենք բռնապետ ղեկավար։ Այլ բան է, երբ որ սրա մասին խոսում է վերլուծական ինտերակցիոնը, այլ բան է, երբ որ սրա մասին խոսում են իրավապաշտպան տարաբնույթ միջազգային կազմակերպությունները, այլ բանը, որ սրա մասին ուղիղ խոսքով արտահայտվում է ԵՊ-ի նախագահը, նման բարձրաստիճան գագաթաժողովի ժամանակ։ Ես ուզում եմ այստեղ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա։ Ինքս առիթ եմ ունեցել ընդհանուր նախորդ ասուլիսին այս հարցին անդրադառնալ, երբ մենք խոսում էինք Սոչիի հանդիպումից առաջ արկա սրացումների վերաբերյալ, ես եղել եմ և մնում եմ այն տեսակետին, որ Ադրբեջանի ցինիկ և լկտի պահվածքի մեջ համանախագահ երկրներից յուրաքանչյուրը ունի իր պատասխանատվության բաժինը։ Այստեղ երևի առանձնացնենք, որովհետև պատասխանատվության բաժինը ունեն, բայց ամեն մեկին արտահայտվում է յուրովի, հա։ Եթե խոսքը վերաբերվում է Միացյալ Նահանգներին ու Ֆրանսիային, այդ պատասխանատվության բաժինը ես առաջին հերթին տեսնում եմ նրանում, որ ելնելով աշխարհաքաղաքական պահի դրությամբ տիրող իրավիճակից, նույն Ուկրաինայի համատեքստից, հա, աչք է փակվում Ադրբեջանի բավական պրոբլեմատիկ իրավիճակի վրա, նույն մարդու իրավունքների բլոկի հետ կապված, նույն քաղաքացիական ազատությունների ամբողջ շրջանակի հետ կապված, և այսպես ինչ-որ գլուխը շոյող վերաբերմունքը, նույնց եմ կրկնում ելնող աշխարհաքաղաքական շահերից, Ադրբեջանին թույլ է տալիս մտածել, որ իրեն ամեն ինչ կարելի է, կա թողտվության մթնոլորտ, և այդ ամեն ինչ կարելին կարելի է տարածել նաև Ղարաբաղյան կոնֆլիկտի համատեքստ և փորձել դրանով տարաբնույթ շանտաժի կամ տարաբնույթ պրովոկացիաների լեզու որդեգրել։ Որովհետև տեսեք, եթե մենք իրապես նայենք ՆԱՏՕ-ի հռչակած արժեքներին, այն ամենին, ինչին նա մշտապես փորձում է ողջ աշխարհին համոզել, որ ինքը հավատարիմ է, այս պարագայում Ադրբեջանի նախագահը այսօրվա տիրով իրավիճակում անգամ պիտի գագաթաժողովի չհրավիրվեր։ Մենք մի անգամ չենք ականատես եղել իրավիճակի, թե ինչպես են կառույցները եվրոպական և եվրոատլանտյան նույն մարդու իրավունքների շրջանակում տիրող իրավիճակին արձագանքել շատ կոշտ, և այս պարագայում կրկնում իմ համար զարմանալի է, անգամ հրավիրվել է գագաթաժողովի։ Սակայն այս վերաբերմունքը դարձավ որոշակի խրախուսող նրան ավելի իրապես պրովոկացիոն քայլերի, ինչին մենք ինքներս ականատես եղանք, և ականատես եղանք նաև սահմանների վրա, ականատես եղանք նաև մեր միջազգային երիտասարդների կյանքի գնի հետ կապված կամ կյանքի գնի հաշվին։ Բայց սա, եթե այդ պատասխանատվության մասին նույն Ամերիկայի, Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի որպես համանախագահ երկրներ, Միացյալ Նահանգների դեպքում պատասխանատվության այդ բաժինը որոշակիորեն ավելացավ նաև Օրլիքի հայտնի
Մեկնաբանությունից հետո կհիշեք բոլորդ վերաբերվող Մատիձյան սկզբունքներին այդ բացած փակագծերին որոշակիորեն եւ այլն, որը նույնպես Ադրբեջանին որոշակի դիվիդենդներ քաղելու հնարավորություն տվեց, որտեղ ես ուղղակի ձեզ փոքրիկ հիշեցում անեմ, դա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Ադրբեջանը բոլոր հնարավոր խողովակներով հայտարարում էր, որ ինքը պահանջելու է ամերիկյան համանախագահի փոփոխությունը. Եվ դրանից հետո Օրլիքի այդ համապատասխան հանդես գալը Ադրբեջանին համոզեց նրանում, որ շանտաժը անցնում է. Եվ հերթական անգամ նույն այդ խրախուսող շանտաժի և պրովոկացիան խրախուսող կեցվածքը բերեց նրան ինչին ականատես եղանք Սոչիից առաջ միջավես։ Ռուսաստանի դաշնությունը ես համարում եմ ինչ պատասխանատվության բաժին ունի, որտեւ անկախ նրանից, թե ինչպես են մեր գործընկերները Ռուսաստանում մեկնաբանում այդ աննախադեպ զենքի վաճառքի պայմանագրերը Ադրբեջանին, դա կլինի ասենք այսպես չակերտավոր բիզնես շարք թե ինչ, այստեղ կա իրական խնդիր, Ադրբեջանը դա այդպես չի ընկալում, Ադրբեջանը դրա ներքո ընկալում է նաև որոշակի լոյալություն իր հանդեպ, իր նկարտումների, իր միտումների եւ այլն։ Դրա համար ասել եմ, կրկնում եմ, պատասխանատվության իրենց բաժին ունեն բոլորն էլ։ Հիմա մենք նույն Վելսի գագաթաժողովում տեսնում ենք, որ այդ պատասխանատվության բաժինը նորից կարծես թե մեծանում է։ Մեծանում են նույն Ադրբեջանի նախագահին այսօրվա իրավիճակով ու այս հրավիրելով, մեծանում են նրանով, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր Թուրքիան փորձում է իր լոբինգի հաշվին, ինչը ուղղակիորեն նշվեց նախագահի խոսքում, այն հատվածում, որը նաև դարձավ բոլորիս համար հասանելի, փորձում է իր լոբինգի միջոցով ապահովել Ադրբեջանի շահերի իրականացումը ՆԱՏՕ-ի շրջանակներում։ Եվ իհարկե, եթե այդ փաստաթուղթը նորից պարունակի նույն այդ դոգմատիկ դրույթը, բնական է, որ սա լինելու է նոր խրախուսում Ադրբեջանին, իր պահվածքում դառնալու ավելի կոշտ, դառնալու ավելի ցինիկ, դառնալու ավելի պրովոկացիոն։ Սակայն այս ամենի հետ մեկտեղ, նորից ուզում եմ նշել, կարևորվեց այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը իր տեսակետը, իր դիրքորոշումը ներկայացրեց ուղղակիորեն։ Եվ ներկայացվեց շատ հստակ, ես կարծում եմ, բոլորդ երևի վստահ եք նրանում, որ ելույթը այդ երկու հատվածով չի սկսվում և ավարտվում, և առավել քան վստահ եմ, որ ելույթում բավական մեծ անդրադարձ պիտի եղած լինի նաև Թուրքիային, որտեղ տեսեք մենք ինչ իրավիճակ ունենք։ Հայաստան ՆԱՏՕ սահմանը փակած երկիր է, Հայաստան-Թուրքիա սահմանը դա միայն երկկողմ սահման չէ։ Հայաստան ՆԱՏՕ սահմանը փակած երկիր է, իրեն թույլ է տալիս դեռ մի բան էլ ավելին փորձել Հայաստանի նկատմամբ, Հայաստանի հանդեպ, Հայաստանի դեմ իրականացնել գործողություններ արդեն ՆԱՏՕ-ի ամբողջական լայն շրջանակում։ Եվ այստեղ երևի մի փոքր կամուրջող միտք էլ ավելացնենք, տեսեք, ցանկացած երկրում նոր ընտրությունները, անկախ նրանից այդ նոր ընտրությունների արդյունքում իշխանությունը ձևավորվում է լրիվ նոր մարդկանցով, ձևավորվում է մասնակի նոր մարդկանցով կամ ձևավորվում է նորից հին գործող անձերով, բայց յուրաքանչյուր ընտրությունից հետո իշխանության ձևավորում իր հետ բերում է որոշակի ակնկալիքների էլեմենտ։ Ակնկալիքների նկատի ունեմ, որ կլինի ավելի արդեն զուսպ կեցվածք, սառահաշվարկ, կլինեն ավելի կառուցողական քայլեր եւ այլն։ Ես կարծում եմ շատ շատերը, խոսքի չի վերաբերում Հայաստանում, ավելի շատ նկատի ունեմ համաշխարհային հանրությանը, ես կարծում եմ շատ շատերը ունեին որոշակի ակնկալիք Էրդողանի ընտրվելուց հետո Թուրքիայի պահվածքում, Թուրքիայի գործունեությունում որոշակի փոփոխությունների։ Բայց ընդհանրապես օրեր առաջ Բաքվում ներառած մի քանի հայտարարությունները այդ բոլոր ակնկալիքների վրա խաչքաշեցին։ Եվ այստեղ ես ուզում եմ ուղղակի ողջունել նաև այն հանգամանքը, որ այս պարագայում, այս անգամ, այս դեպքում արձագանքը չեղավ միայն ԶԼՄ-ների կամ փորձագիտական շրջանակների մակարդակով, այլ պաշտոնական Երևանի արձագանք կարելի է համարել նախագահի մամուլի խոսնակի Թվիտերյան գրառումը, որ նման կեցվածքով Թուրքիան ուղղակիորեն վերջ դրեց իր հնարավորություններին տարածաշրջանում որոշակի դերակատարում ստանձնել։
Որտեղ Բաքվում առած մի շարք հայտարարությունները ուղղակիորեն ապացուցեցին, որ Թուրքիան ոլևէ կերպ չունի ցանկություն կամ միտում կառուցողական երկխոսության կամ կառուցողական ընթացքի։ Տեսեք, հարց ունի իր դրական կողմը, հարց ունի իր բացական կողմը։ Դրական կողմը համարում եմ այն, ինչի մասին մի շարք անգամ արդյունացել նաև նախագահը նշել, քանի որ Հայաստանի Հանրապետությունը Ղարաբաղյան կարգավորման գործընթացը տեսնում է միայն խաղաղ-ունով բանակցությունների ճանապարհը, ցանկացած հանդիպում ողջունվում է և կարող է ունենալ արդյունավետություն։ Այս տեսակետից իհարկե հանդիպումը կարելի է դիտարկել դրական։ Երկրորդ դրական էլեմենտը արդեն ունեցել բազմիցս ասելու, որ հակամարտության կարգավորման գործընթացը, եթե որևէ կողմից մոնոպոլիզացվի, դա վտանգավոր է, և հետևաբար այս հանդիպումը ունի իր որոշակի դրական ելևէջները։ Ինչը կարելի է համարել բացասական։ Եթե փաստաթուղթը պիտի պարունակի այդ նույն դոգմատիկ բնույթը, որը ունեցել է, այդ համատեքստում տեղի ունեցած հանդիպումը, այդ հանդիպումն էլ կարժեզրկի, հանդիպման ժամանակ քերի տված խոստումներն էլ կարժեզրկի։ Ուղղակիորեն։ Եվ այս շրջանակում, այս հարցի շուրջ, նաև հաջորդ էլեմենտը, կարծում եմ շուտվանի ժամանակն է վստահության միջոցներ ստեղծելու խոսակցությունը դարձնել ավելի առարկայական։ Վստահության միջոցների ներքո գիտեք շոշափող հիմնական խնդիրները որոնք են։ Դա դիպուկահարների հետ քաշելն է, դա հետաքննության մեխանիզմների խնդիրն է միջադեպերի սահմաններում, դա սեփական ժողովուրդներին, հասարակություններին խաղաղության պատրաստելն է, բայց կարծում եմ, որ այդ կոնկրետությունը պիտի շարունակվի, հստակեցումները պիտի շարունակվեն, և արդյոք նույն վստահության միջոցների մեջ չէ, առանց որևէ խոչընդոտի, Ստեփանակերտ Երևան ավյո չվերթի ապահովում։ Այստեղ մենք պիտի շատ հստակ հասկանանք, պատկերացնենք, որ սա նույնպես վստահության միջոցների մի էական էլեմենտ է, և եթե օրինակ նույն ամերիկյան համանախագահությունը կամ պետքարտուղարը ցանկություն ունի հետևողական լինելու այս հարցում, շատ լավ կլիներ, որ սա մտներ իրենց օրակարգ։